Արտադրության նախարարություն դուք ո՞ր ոլորտն եք, այսպես ասած, ղեկավարում։ Հակակոռուպցիոն եւ քրեական արդարադատության ոլորտից։ Քրեակատարողական հիմնարկների հետ որևէ առնչություն չունեք։ Քրեակատարողական հիմնարկների հետ նույնպես։ Հազանգերը տեսնում եք ինչ է կատարվում Դոլյավարովսկայա երկ, զոն նայողներ, քրեական ենթամշակույթ, մարդկանց հանցագործնել է մարդ, բայց այսպիսի վերաբերմունքը դուք դաժան ծեծի են ենթարկել։ Այդ մասով եւ նախարարը եւ փոխնախարարը եւ ծառայությունը քրեակատարողական պարզաբանումներ ներկայացրել են բազմաթիվ։ Այդ մասով ըստեյության ավելացնելու բան չունեն, կատարվել է օրինական գործողություններ։ Ծեծել են, բան Քոչարյան, դա օրինական գործողություն է, գնահատականներ են, կապտուկներ կան, մի բան արձանագրել են։ Անձամբ ասում են, որ ծեծել են մեզ մարդիկ, անձամբ ասում են, որ մեր նկատմամբ վատ են վարվել, դա գնահատական է։ Յուրաքանչյուր ոք ինքն է գնահատում իր հանդեպ լավ են վարվում, թե վատ են վարվել, սա գնահատական բաներ են, բայց քանի որ գործում ենք պետական մարմնի հետ, որը գործում է օրենքով, այստեղ մենք պետք է իրավունքից չկտրվենք, օրենքից չկտրվենք։ Հարուցված է քրեական գործ, հարուցված է ծառայական քննություն, այն անձիկ, ովքեր որ բողոքել են իրենց նկատմամբ ֆիզիկական բռնություն կիրառելու մասով, դրանց նկատմամբ առկա են բժշկական փաստաթղթեր, այսինքն ամեն ինչը փաստագրված է եւ այստեղ մեկ կամ երկու կամ մի քանի անձանց գնահատականները ըստ էության նշանակություն չունեն, կարևորը թե ինչա փաստագրվել։ Բնականաբար ծեծ փաստագրվել է բան Քոչարյան, որ մարդիկ ծեծի են ենթարկվել, մտել են ու դուբինկաներով ծեծել են ՑՄԱ դատապարտյալներին։ Միանշանակ է, որ որոշակի ֆիզիկական ներգործություն եղել է, բայց դա եղել է ծեծ թե ինչ, դա ցույց կտա արդեն ծառայական քննությունը, այսինքն ծառայական քննության արդյունքներով պարզ կլինի անպատասխան պաշտոնյաները իրենց լիազորությունները սահմանազանցել են, թե գործել են բացառապես լիազորությունների ներքո եւ մյուս կողմից էլ նաեւ ազատազրկված անձիկ իրենց գործողությունները քրեական հանցագործության տարեր պարունակում են, թե ոչ նաև քրեական բարություն։ Դոլյավարովսկայի երգը արգելված է։ Երգել։ Արգելված է քրեական ենթամշակույթը։ Դե իրենք ասում են, որ մենք ստորագրել ենք, որ ենթամշակույթի հետ կապ չունենք, իրենք հաստատում։ Արգելված է քրեական ենթամշակույթը։